Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուժը ռուստաց ռագլի շաբաթօրյա թողարկումն է բարև ձեզ։ Նախ պաշտոնական տեղեկատվություն։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հունիսի 1-ին ընդունել է հայ բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեդրակյանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են բանակաշինությանը Սփյուռքի աջակցության հարցեր։ Սեյրան Օհանյանը բարձր է գնահատել հայրենիքի պաշտպանության գաղափարի շուրջ հայրենիք Սփյուռք համերաշխությունն ու միասնականությունը։ Կարևորելով բանակաշինության գործում Սփյուռքի աջակցությունը, Պերճ Սեդրակյանը նշել է, որ այսուհետ ռազմակրթական ծրագրերին աջակցելը լինելու է հայ բարեգործական ընդհանուր միության ուշադրության կենտրոնում։ Պաշտպանության նախարարի ազգային բանակի տարբեր զորամասեր կատարած անակնկալ այցերն ու ստուգումները բնականաբար կարևոր դեր ունեն տվյալ ստորաբաժանման մարտունակության հետագա բարձրացման գործում, իսկ Սեյրան Օհանյանի հերթական անակնկալ այցը կայացել է հունիսի 3-ին։ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի անձնակազմի համար հունիսի 3-ի առավոտյան վերկացը տարբերվեց մյուս օրերից։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը վաղ առավոտյան անակնկալ այցով եղավ ռազմաուսումնական այդ հաստատությունում։ Նպատակ ունենալով տեղում ծանոթանալու և ստուգելու անձնակազմի առօրյա ծառայության մի դրվագը, վերկացը, նախարարը ստուգեց նաև դասացուցակների և այլ անհրաժեշտ փաստաթղթերի առկայությունը, պարապմունքների անցկացման ժամանակացույցը, ինստիտուտի վերակարգի պարտականությունների իմացությունը։ Կարևորելով ապագա սպաների ֆիզիկական կոփվածության բարձր մակարդակի անհրաժեշտությունը, Սեյրան Օհանյանը դիտարկեց կուրսանտների առավոտյան անցկացվող ֆիզպատրաստության պարապմունքները և նորմացույցների իմացությունն ու կատարումը։ Ֆիզիկական դաստիարակությունը զինծառայողի համար անչափ կարևոր նշանակություն ունի, իզուր չի ասված առողջ մարմնում առողջ հոգի։ Ինչ խոսք ուսումնառության տարիներին զարգացնելով ֆիզիկական տվյալները, հետագայում առավել հեշտությամբ են հաղթահարվում իհայտ եկող դժվարությունները։ Հունիսի 2-ին միգրացիայի միջազգային կազմակերպության օժանդակությամբ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակում Հայաստանում ականազերծման գործողության ազգային քաղաքացիական ծրագրի նախագծման թեմայով տեղի ունեցել քննարկում, որին մասնակցում էին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանը և հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի տեղակալ Արան Ազարյանը։ Հայաստանում ականաձերծման գործողության ազգային քաղաքացիական ծրագրի նախագծման թեմայով քննարկմանը մասնակցում էին նաև պետական ոչ առևտրային կազմակերպության խորհրդի անդամները եւ տնօրենը, ինչպես նաև միջազգային վստահության հիմնադրամի, ականաձերծման գործողության շվեյցարական հիմնադրամի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ներկայացուցիչներ։ Բացման խոսքում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանը նշեց, Հայաստանում մարդասիրական ականաձերծման ազգային ծրագիր ունենալու արդիականությունը, կարևորելով միջազգային համագործակցության արդյունքում ակնկալվող բազմակողմ օժանդակությունը կենտրոնի հետագա աշխատանքներին։ Քննարկման ընթացքում միջազգային փորձագետները ներկայացրեցին կենտրոնի առաջնային խնդիրների լուծման հնարավոր տարբերակներ, որոնք վերաբերում էին ազգային ականաձերծման գործողությունների չափորոշիչների ընդունմանը, կասկածելի ականապատ տարածքների նոր հետազոտության անցկացմանը և դրա հիման վրա ազգային ականաձերծման հայեցակարգային փաստաթղթերի մշակմանը և այլ հարցեր։ Ազգային բանակում մեկնարկել է ձմեռային ուսումնական փուլի ավարտական քննությունների առաջին փուլը։ Զուգահեռաբար զինված ուժերը 2011 թվականի գանանային զորակոչի շրջանակում համալրվում են նորակոչիկներով։ Գործընթացներ, որոնց կարևորագույն դրվագները զինված ուժերի 4-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում արձանագրել է մեր տեսախցիկը։ Զինված ուժերի 4-րդ բանակային զորամիավորման մոտավորաձգային գնդերից մեկը կազմավորվել է 15 տարի առաջ։ Ինչպես եւ 90-ականների սկզբին, երբ Հանրապետության հարավային սահմանամերձ գոտին պաշտպանում էր նորաստեղծ ազգային բանակի գումարտակը, այնպես էլ այսօր գումարտակի հիման վրա ստեղծված զորամասը կարևոր առաքելություն է իրականացնում մեր ժողովրդի անդորն ու խաղաղությունն ապահովելու գործում։ Գնդի պահպանության ներքո գտնվող սահմանագոտու տասնյակ կիլոմետրեր ձգվող երկայնքով մարտական հենակետերի անձնակազմերը, ժամկետային եւ պայմանագրային զինծառայողները ընդգրկված են շուրջօրյա մարտական հերթապահության մեջ։ Իսկ այս դժվարին ու պատասխանատու ծառայությանը հարկ է նախապատրաստվել գրեթե անթերի կերպով։ 2011 թվականի գարնանային զորակոչի առաջին իսկ օրերից գունդը համալրվում է զինված ուժեր զորակոչված երիտասարդներով, ովքեր շարային պատրաստության դասաժամերը, տեսական և գործնական դասընթացները անցկացնում են նորակոչիկների նախապատրաստման ուսումնական վաշտում։ Վաշտի հրամանատար կապիտան Մուշեղ Պաչինսկին, չնայած երիտասարդ տարիքին, դիրքային ծառայության զգալի փորձ է ձեռք բերել մեկ այլ զորամասում, իսկ այսօր էլ այդ փորձը փոխանցում է բանակային կյանքի շեմին նոր ոտք դրած տղաներին։
Հարկ է նշել, որ սկսնակները քաջ գիտակցում են իրենց ծառայության կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Արդեն 7-րդ օրն է, իշ է ծառայությանը մնացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ծառայությանս առաջին իսկ օրվանից սկսել է մասնավիրաբար կատարել հրամանատարներից բոլոր հրամանները, քանի որ քաջ գիտակցում են, որ դրանք ուղված են միայն ու միայն մեր հայրենիքի, Հայաստանի սահմանների պաշտպանությանը։ Ես քաջ գիտակցում եմ, որ շուտով ընդգրկվելու եմ շուրջօրյա մարտական հերթապահության մեջ, և որի համար շատ ուրախ եմ, քանի որ մեր բոլոր ջանքերը և մեր զինվորական ազնակազմի և սերժանտական ազնակազմի և հրամանատարների բոլոր հրամանները և ջանքերը ուղված են միայն ու միայն մեր հայրենիքի, Հայաստանի սահմանների պաշտպանության համար։ Սրանք դեռ բանակային կյանքի առաջին քայլերն են, որոնց կհետևեն շատ ավելի բարդ գործընթացներն ու միջոցառումները։ Այստեղ շարահարապարակում մի որոշ ժամանակ անց տղաները կերթվեն անձնավիրաբար պաշտպանել հայրենիքը, իսկ այնուհետև նրանց համար կսկսվի կյանքի բոլորովին այլ շրջան, այնը մարտական հերթապահություն պետական սահմանում։ 15 տարվա ընթացքում առանձին մոտորաձգային գնդում ձևավորվել են զինվորական այն ավանդույթները, որոնց շնորհիվ էլ թե սպաները, թե շարքայինները ունակ են դիմակայելու բազմաթիվ դժվարություններին և պատրաստ լինելու իրավիճակի ցանկացած զարգացմանը։ Իսկ մարտական, մարտավարական, ֆիզիկական պատրաստության աստիճանը ի հայտ է գալիս յուրաքանչյուր ուսումնական փուլի ավարտին, երբ անձնակազմը քննություններ է անցնում բոլոր առարկաներից։ Ձմեռային ուսումնական շրջանի առաջին փուլի քննությունն ընդունում էր բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Պողոս Պողոսյանը։ Քննությունների արդյունքները դեռ կամփոփվեն և կվերլուծվեն, սակայն արդեն իսկական հայտ է, որ զորամասի անձնակազմը, թե սպաները, թե շարքային զինծառայողները պատրաստ են կատարելու իրենց առաջադրված մարտական յուրաքանչյուր խնդիր։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ մեր եթերում Գորդիան Հանգույց հեռուստաեջի հերթական թողարկումն է։ Սույն թվականի մայիսի 26-ին Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահները հանդես եկան Արցախյան հակամարտության վերաբերյալ հայտարարությամբ, որում կոչ արեցին հակամարտող կողմերին պատրաստել իրենց հասարակությունները խաղաղության։ Այս հայտարարությունն արվեց ճիշտային ժամանակ, երբ Բաքվում որոշել էին վարել այսպես կոչված ռազմական դիվանագիտություն։ Հենց այդ ռազմական դիվանագիտություն կոչվածին էլ նվիրված է Գորդիան Հանգույցի այս թողարկումը։ Բարև ձեզ։ Թեև պաշտոնական Բաքուն շտապեց իր գոհունակությունն արտահայտել Դովիլյան հայտարարության վերաբերյալ, իրականում այնտեղ Ադրբեջանի համար գողացուցիչ ոչինչ չկա։ Բաքվում գիտակցում են, որ պատերազմի վերսկսման անթույլատրելիության ակնարկը վերաբերում է հենց իրենց։ Բանն այն է, որ հենց մեր երկիրն է շահագրգռված ռազմական գործողությունների վերսկսման մեջ, իսկ այդ կոչը փաստորեն նշանակում է, որ Ադրբեջանը չի կարող համարձակվել մտածել անգամ պատերազմի մասին։ Արազ Ալիզադե, Ադրբեջանի սոցիալ-դեմոկրատական կուսակցության համանախագահ, 27 մայիսի 2011 թվական։ Մինչդեռ բոլորովին վերջերս Ադրբեջանում խոսում էին ռազմական դիվանագիտության մասին։ Ռազմական դիվանագիտությունը գործոն է, որը խթանում է բանակցությունների առաջընթացը։ Այն գոյություն է ունեցել, գոյություն ունի և գոյություն կունենա։ Էլմար Մամեդյարով, Ադրբեջանի արտգործնախարար, 25 ապրիլի 2011 թվական։ Հարց է ծագում. Հնարավոր է արդյոք պատրաստել սեփական հասարակությունը խաղաղության միաժամանակ վարելով ռազմական դիվանագիտություն։ Ռազմական դիվանագիտություն ասելով Էլմար Մամեդյարովը նկատի ուներ շփման գծում լարվածության անընդհատության պահպանումը։ Բաքվում ցանկանում են տպավորություն ստեղծել, թե մեզ հետ խոսում են ուժի դիրքերից։ Ըստ էության, պաշտոնական Բաքուն փորձարկում է հայաստանյան հանրության վրա ճնշում բանեցնելու հերթական մարտավարությունը։ Վերջինիս էությունը կայանում է հայկական կողմին անընդմեջ կորուստներ պատճառելու մեջ։ Այս կերպ Բաքվում հույս ունեն մեզանում հասունացնել Արցախը զիջելու դիրքորոշումը։ Այդ է պատճառը, որ այս նոր ռազմական դիվանագիտության առանցքային դերակատարները դիպուկահարներն են։ Դավիթ Ջամալյան, ռազմական փորձագետ, 23 մայիսի 2011 թվական։ Պատահական չէ, որ դիպուկահարներին հեռացնելու բոլոր կոչերը պաշտոնական Բաքուն մերժում է ընդգծված ցինիզմով։ Այսպես 2010-ի սեպտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կիմունը կոչ արեց հեռացնել դիպուկահարներին շփման գծից։ Դիպուկահարներին հեռացնելը օգտակար կլինի ոչ միայն հակամարտության կողմերի, այլ նաև նրանց համար, ովքեր ջանքեր են գործադրում աջակցելու համար խաղաղ բանակցություններին։ Պան Կիմուն, 21 մայիսի 2011 թվական։
Այս առաջարկին պաշտոնական Բաքուն պատասխանեց պաշտպանության նախարարի Մամլո Խոսնակի մակարդակով։ Ենթադրենք, վաղն այդ առաջարկությունը իրականացվեց և դիպուկահարները ռազմաճակատից հեռացվեցին։ Կարող է արդյոք դա նշանակել, որ հրադադարը չի խախտվի այլ զինատեսակներից։ Էլդար Սաբիրոգլու, Ադրբեջանի պաշտպանության նախարարության Մամլո Խոսնակ, 21 մայիսի 2011 թվական։ Իսկ ահա օրեր առաջ նույն Մամեդյարովը հայտարարեց հետևյալը. Հայերն ասում են հեռացրեք դիպուկահարներին, այդ խոսքերը ծիծաղ են առաջացնում։ Դիպուկահարները իրենք իրենց չեն եկել, որպեսզի նրանց հեռացնեն։ Էլմար Մամեդյարով, Ադրբեջանի արտգործնախարար, 20 մայիսի 2011 թվական։ Այստեղ հարց է ծագում. Շահում է արդյոք Ադրբեջանն իր ռազմական դիվանագիտությունից թե կորցնում։ Այո, վերջին շրջանում մենք թշնամու դիպուկահար կրակից ցավալի կորուստներ ունեցանք։ Սակայն ինչ շահեց Ադրբեջանը։ Իրականում ռազմական դիվանագիտության դիմաց ադրբեջանական հասարակությունը թանկ գին է վճարում։ Ադրբեջանական աղբյուրների համաձայն միայն վերջին 3 շաբաթվա ընթացքում ադրբեջանական կողմը կորցրել է 6 զինծառայող, իսկ ոսկանապատ ինֆո տեղեկատվական կայքի տվյալներով ընթացիկ տարում ադրբեջանական կողմի կորուստները հասնում են մի քանի տասնյակի։ Իհարկե, հակառակորդին մարտական կորուստները փորձում է քողարկել զանազան պատճառներով, կայծակի հարված, ինքնասպանություն, զենքի հետ անզգույշ վարվելու հետևանք։ Սակայն ակնհայտ է, որ այսպես կոչված ռազմական դիվանագիտություն որդեգրելուց հետո այդ արտակարգ պատահարները կտրուկ շատացել են։ Հարց է ծագում. Կորուստների այսպիսի տեմպի պահպանման դեպքում ում ավելի կվնասի ռազմական դիվանագիտությունը, մեզ թե իրենց, ադրբեջանցիներին։ Դիպուկահարների գործողություններին լիարժեք պատասխան է տրվում։ Այդ գործողություններին պատասխան է տրվում անհամաչափ պատժի կիրառմամբ։ Դա նշանակում է, որ նրանք պատժվում են մի քանի անգամ ավելի մեծ կորուստներով։ Այլ բան է, որ ադրբեջանական զանգվածային լրատվամիջոցները իրենց հանրությանը դա ներկայացնում են, այսպես ասած, իրենց ձևով։ Սեյրան Օհանյան, Հայաստանի պաշտպանության նախարար, մայիս 2011 թվական։ Արցախի պաշտպանության բանակը ռազմական դիվանագիտությանը հակադրում է ռազմական հարկադրանքի մարտավարությամբ, որը վաղուց ապացուցել է իր արդյունավետությունը։ Ըստ էության, ռազմական դիվանագիտություն ասվածը նոր բան չէ։ Ողջ անցյալ տարվա ընթացքում թշնամին իր ուժային դիվանագիտությունը փորձում էր իրացնել օգտագործելով դիվերսիոն ստորաբաժանումների անընդհատ ներթափանցման մարտավարությունը։ Սակայն համոզվելով, որ այդ ճանապարհով իրենք ավելի մեծ կորուստներ են տալիս, ադրբեջանական կողմը կարծես թե հրաժարվեց այդ մարտավարությունից։ Ակնհայտ է, որ ռազմական հարկադրանքի մարտավարությունը ստիպեց հակառակորդին հրաժարվել դիվերսիաների անընդհատության մարտավարությունից։ Սեփական կորուստների նման շեշտակի աճը վաղթեոշ կստիպի պաշտոնական Բաքվին հրաժարվել ռազմական դիվանագիտություն կոչվածից։ Հարցն այն է, թե քանի ադրբեջանցի դիպուկահարի կյանք կպահանջվի դրա համար։ Հրամատային ճշմարտություն։ Այս խորագիրն է կրում մեր հաջորդ տեսանյութը, որն անդրադարձ է զինված ուժերի 4-րդ բանակային զորամիավորման մոտորաձգային գնդերից մեկի կողմից իրականացվող մարտական հերթապահությանը։ Հանրապետության հարավ-արևելյան սահմանամերձ գոտու այս հատվածում մարտական գործողություններ և զինյալ բախումներ են տեղի ունեցել թե պատերազմական, թե հետպատերազմյան շրջաններում։ Այսօր սահմանի պահպանությունն իրականացնում են ժամկետային և պայմանագրային զինծառայողները։ Նրանց առջև բավականին բարդ ու պատասխանատու խնդիրներ են դրված, քանի որ վերջին ժամանակներս հակառակորդը ակտիվություն է ցուցաբերում, շարունակ իրականացնելով մեծականակ ուժերի տեղաշարժեր, ինչպես նաև ինժեներական աշխատանքներ։ Այո, երբ պարզորոշ նկատվում է հակառակորդի ուժերի կուտակում, սահմանում աչալրջության աստիճանը բնականաբար աճում է, իսկ ուսումնական տագնապները կարևոր նշանակություն են ձեռք բերում։ Հարկ է շեշտել, որ ակտիվացել են նաև հակառակորդի դիպուկահարները, որոնց կրակոցները պարբերաբար խախտում են հրադադարի ռեժիմը։ Այսպիսի պայմաններում զորամիավորման, ինչպես նաև մոտոհրաձգային գնդի հրամանատարությունը համապատասխան քայլեր են ձեռնարկում մեր զինծառայողների անվտանգությունն առավելագույնս ապահովելու, անցանկալի միջադեպերից և պատահարներից զերծ մնալու համար։ Հակառակորդն էլ իր հերթին պետք է քաջ գիտակցի, որ ցանկացած ոտնձգություն, սա դրանք առաջխաղացում, անհետևանք չեն մնա։
Եթե հակառակորդը փորձի ներխուժի մեր պաշտպանության շրջան, ապա մենք մեր ստորաբաժանման ուժերով հետ կմղենք հակառակորդի զրահապատ տեխնիկան, կենթանի ուժը և չենք թողի նրա առաջխաղացումը մեր պաշտպանության խորքը։ Մեր ժողովուրդը, զինված ուժերը թանկ գնով են նվաճել այս հարաբերական անդորն ու խաղաղությունը, որը պետք է առավել ամրապնդվի։ Իսկ խաղաղության հիմնական երաշխիքը սահմանում ամուր կանգնած զինվորն է, բարոյակամային բարձր հատկանիշներով օժտված, հայրենասիրությամբ տոգորված, մայր հողը արիաբար պաշտպանելու վճռականությամբ լցված։ Տարածաշրջանում առկա իրավիճակը նախկինի պես պարտադրում է ունենալ ուժեղ մարտունակ բանակ։ Այդ մարտունակությունն առավել ցայտուն դրսևորվում է այստեղ մարտական հենակետերում, և խորհրդանշական է, որ այսօր սահմանը պաշտպանում են թե երիտասարդ զինծառայողները, թե ավելի փորձառու պայմանագրայինները։ Նրանց համատեղ ջանքերի արդյունքը Հայաստանի խաղաղ ու անամպ երկինքն է։ Շարունակվում է զինված ուժերի համալրումը շարքային կազմի պայմանագրային զինծառայողներով։ Պայմանագրային հիմունքներով զինվորական ծառայության կարող են անցնել շարքային կազմի 20-ից 45 տարեկան արական սեռի այն պահեստազորայինները, ովքեր ունեն ֆիզիկական և առողջական բավարար տվյալներ։ Պայմանագրային զինծառայության անցնելու և մարտական հերթապահության մեջ ընդգրկվելու դեպքում պայմանագրային զինծառայողները կստանան միջև 120,000, իսկ առանց մարտական հերթապահության 94,000-ից միջև 100,000 դրամական բավարարում։ Պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ զանգահարել 2944 53 հեռախոսահամարով։ Հանրապետությունում շարունակվում է 2011 թվականի գարնանային զորակոչը։ Զորակոչ, որի շրջանակներում ազգային բանակի շարքերը համալրվում են նորակոչիկներով, ովքեր վաղը կանգնելու են հայրենիքի սահմանին։ Երբ 20 տարի առաջ հանրապետական հավաքակայանում հայոց բանակի ծնունդն էին տոնում, ուշարային քայլով Երևանի հատուկ գնդի տղաներն էին անցնում, նրանցից յուրաքանչյուրը երազում էր ապագայի խաղաղ օրերի ու մարտունակ բանակի մասին։ Այդ օրվանից սկսվեց ու մինչ օրս էլ շարունակվում է ժամկետային զինծառայողներով զինված ուժերի շարքերը համալրելու գործընթացը։ Սակայն մինչ ծառայության անցնելը հանրապետական հավաքակայանում զինակոչիկներն անցնում են պարտադիր մանրամասն բուժ զննում։ Այս սենյակում տեղի է ունենում ամենակարևոր գործողություններից մեկը՝ պատվաստում 9 հիվանդությունների դեմ։ Պատվաստումները կատարվում են վարակիչ հիվանդությունները կանխարգելու նպատակով, կոնկրետ 9 հիվանդության դեմ։ ADSM, դիֆթերիա ստալբնյակ, կարմրուկ, կարմրախտ, խոզուկ, որովայնային տիֆ և այլն, սրանք այն հիվանդություններն են, որոնք տարածվում են նաև օդակաթիլային ճանապարով և կարող են վտանգավոր դառնալ մյուսների համար։ Այստեղ պատվաստվելով զինակոչիկները այդ հիվանդություններից ապահոված են մոտ 5 տարով։ Մինչ զորակոչիկներն անցնում են բուժզննման բոլոր սենյակներով, հանձնաժողովը պատրաստվում է վերջնական պատասխանները տալու։ Հնարավոր է, որ լինեն նաև զորակոչիկներ, ովքեր կրկնակի հետազոտման կարիք կունենան, իսկ այդ մասին առավել մանրամասն մեր հաջորդ թողարկումների ընթացքում։ 2011 թվականի գարնանային զորակոչով պարտադիր զինվորական ծառայության ենթակա բարձրագույն կրթությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Պաշտպանության նախարարությունը հայտարարում է ընդունելություն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի մեկամյա սպայական դասընթացներում։ Դասընթացները կազմակերպվելու են հրետանավորի, հակաօդային պաշտպանության և կապավորի մասնագիտություններով։ Թեկնածուների ընտրությունը հարցազրույցի միջոցով իրականացվելու է Հանրապետական կենտրոնական հավաքակայանում, ինչից հետո ընտրված թեկնածուները սահմանված կարգով կզորակոչվեն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ հետագա ծառայության անցնելու համար։ Այսպիսով պաշտպանության նախարարությունը բարձրագույն կրթությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հնարավորություն է ընձեռում վերապատրաստվելով ձեռք բերել նաև զինվորական մասնագիտություն, ունենալ երաշխավորված բարձր աշխատավարձ, օգտվել զինծառայողների համար նախատեսված սոցիալական արտոնություններից և ապահովումներից։ Դասընթացներին մասնակցել ցանկացողները կարող են դիմել բնակության վայրի զինկոմիսարիատ կամ հանրապետական կենտրոնական հավաքակայան։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 2943 39 հեռախոսահամարով։ Հունիսի 1-ը երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրն էր։ Այդ կապակցությամբ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցավ տոնական միջոցառում, որին մասնակցում էին նախարարության և գլխավոր շտաբի զինծառայողների և քաղաքացիական հատուկ ծառայողների երեխաներն ու թոռնիկները։ Միջոցառման ժամանակ կազմակերպվել էր տոնական համերգ, մանկական նկարների ցուցահանդես և այլ զվարճանքներ։
Երեխաները մեր ապագան են, մեր երկրի վաղվա տերերը, մեր անվտանգության երաշխավորները։ Այս մանուկները, որ դեռ նոր են յուրացնում ու պիտի յուրացնեն մեր մայրենին, դեռ պիտի սերտեն հայոց պատմությունը, դաստիարակվեն հայրենասիրության վեհ հատկանիշներով, կմեծանան ու կդառնան մեր պետության ու պետականության պաշտպաններն ու պահապանները։ Իսկ գալիքը լուսավորվում է անցյալով ու ներկայով, և այսօր ազգային բանակի հովանու ներքո նրանց մանկությունը նոր իմաստ ու արժեք է ստանում։ Նրանցն այս գունագեղ փուչիկներն են հեքիաթային հերոսները, ուրախ գնացքը, որ տանում է հեքիաթների և երազների անվերջանալի մի աշխարհ, որտեղ բարին ընդմիշտ պաշտպանված է չարից, և նրանց հոգիներում հայրենի տան, ընտանիքի ու հայրենիքի ամեն պահ ծնվող գաղափարն այսօր վստահաբար պաշտպանված է մեր բոլորիս, զինված ուժերի կողմից։ Երեխաները, որ աշխարհի ամենանրբին ու ամենաանմեղ էակներն են, խաղաղ ապրելու իրավունք ունեն, իրավունք, որ հավասարապես տրված է ամենքին։ Եվ եթե երկիր մոլորակը մշտապես լինի այնքան գունավոր ու խաղաղ, ինչպես մանուկներն իրենց պատկերներում են արտացոլում, այդ դեպքում իհարկե չի խախտվի մանուկների խաղաղ ապրելու իրավունքը։ Տոնի կապակցությամբ ջերմորեն շնորհավորելով հայ մանուկներին, նրանց մաղթում ենք. «Թող երբևէ չխաթարվի ձեր անհոգ ու խաղաղ մանկությունը, սիրելի փոքրիկներ, թող ձեր գլխավերևում մշտապես թևածի խաղաղության աղավնին ու խաղաղ ծածանվի հայոց եռագույնը»։ Արդեն երրորդ տարին է, ինչ Պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ ազգային բանակի զինծառայողները երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նախօրեին այցելում են երեխաների տներ և մանկատներ։ Այս անգամ Գյումրիում գործող երեխաների տուն էին այցելել զինված ուժերի ավիացիոն զորամասերից մեկի զինծառայողները։ Բարությունն ու հոգատարությունը սահմաններ ու մասնագիտություն չի ճանաչում։ Այստեղ մեծությունը չէ, որ կարևորվում է, այլ ցանկությունը։ Կարևոր է նաև, թե ում է ուղված այն։ Երեխաների պաշտպանության միջազգային օրն իրենց նախաձեռնություններով են հանդես գալիս նաև զինվորականները։ Արդեն 3 տարի է, ինչ այսօրը իրենց նվերներով Գյումրիի երեխաների տուն են այցելում պաշտպանության նախարարության ավիացիոն զորամասի զինծառայողները։ Ինչպես միշտ, այս անգամ էլ նրանք շրջեցին այս տանը, ծանոթացան սաների արյուրային ու կենցաղին։ Յուրաքանչյուր քաղաքացու խիղճը իրան կթելադրի տնալով էս երեխեքին, ինչ որ տարվա մեջ էս օրերին կամ բարևոր չի հենց երեխաների պաշտպանության օրը, երբ որ հարմար լինի իր մի փոքր լուման, ամեն մեկը եթե ներդնի, երեխաների պայմանները ավելի լավ կլինեն, ով ինչքան որ կարող է։ Ավիացիոն զորամասի ինժիներ Մայոր Հովանես Հովանեսյանն ուրախալի է համարում այն հանգամանքը, որ երեխաների տանը տարեստարի զգալի են իրականացված դրական փոփոխությունները։ Օրինակ, այս այցելության ժամանակ տվյալ մանգատուն մենք տեսանք, որ 2 տարի առաջ նոր մասնաշենք են եղել, շրջեցինք սենյակներով, հարմարությունները, պետության օգտատությունը կա, արդեն լավ է։ Չնայած զբաղվածությանը, այնուամենայնիվ զինվորականները ժամանակ գտան այս այցելության համար, իսկ կապը նրանց ու երեխաների միջև հետս հետե ամրապնդվում է։ Սա ուրախալի են համարում նաև Գյումրիի երեխաների տան աշխատակիցները, նրանք համոզված են, որ դրանից նախ և առաջ կշահեն երեխաները։ Գյումրիի երեխաների տուն պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Ռուզաննա Ավակյանը միայն դրվատանքի խոսքերով է հիշում զինվորականների այցի մասին։ Ես ուզում եմ մեր ամբողջ հաստատության երեխաների անունից, աշխատողների անունից շնորհակալություն հայտնել ինչպես պաշտպանության նախարարությանը, այնպես էլ մեր ավիացիոն զորամասի աշխատակիցներին, որոնք այցելում են երրորդ տարին անընդ մեջ մեզ։ Անշուշտ այս հաստատությունն ունի իր խնդիրները, սակայն աշխատակիցներն հավաստացած են, որ այս համագործակցությունն ու ֆիզիկական խնդիրներ ունեցող երեխաների նկատմամբ ջերմ վերաբերմունքը կհաղթահարի ցանկացած դժվարություն։ Ապրիր և հիշիր, այս խորագրի ներքո այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում մայիսի 29-ին Գառնիում տեղի ունեցած Խաչքար հուշակոթողի բացման արարողության մասին պատմող տեսանյութը։ Արարողությանը ներկա էր նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Մայիսյան հաղթանակների խորապատկերում կայացած միջոցառումն առաջին հերթին նվիրված էր նահատակ հայորդիների հիշատակի ոգեկոչմանը, իսկ կանգնեցված Խաչքար հուշակոթողի բացումը հարգանքի տուրք էր 20-րդ տարասկզբին Արևմտյան Հայաստանում ազգային ազատագրական պայքարում զոհված գառնեցիներին։ Նրանք, ովքեր զոհվեցին անցած տարասկզբի ազատագրական պայքարի բոցերում, հայրենապաշտության վառ օրինակ դարձան հաջորդ սերունդների համար։ Եվ հենց տարասկզբին պայքարած գառնեցիների ոգին էր, որ փոխանցվեց հաջորդներին, և արդեն դարավերջին շուրջ 350 գառնեցիներ իրենց ավանդը ներդրեցին Արցախյան հերոսամարտում կերտված հաղթանակի գործում։ Մեր ոգին հաղթանակած է,
Ես շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ այս հաղթանակների եւ հետագայի բոլոր հաղթանակների համար։ Մենք անընդհատ հաղթանակած ենք։ Ինչպես դար ու տարիներ առաջ, այնպես էլ այսօր միասնական են Գառնի մարտիկները, եւ եթե անհրաժեշտություն լինի, առանց հապաղելու դարձյալ կկանգնեն հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Մայիսի 27-ին Մոսկվա կինոթատրոնում տեղի ունեցավ Շահումյանի տարածքային զինկոմիսարիատի կողմից կազմակերպված գեղանկարչական մրցույթի վերջին ցուցահանդեսային փուլը։ Նշենք, որ Մալացիա Սեբաստիա վարչական տարածքի դիպրոցականների շրջանում անցկացված մրցույթը կրում էր հայրենիքի զգույները խորագիրը։ Շահումյանի տարածքային զինկոմիսարիատը երկար տարիներ է ինչ համագործակցում է համայնքի դիպրոցների հետ։ Այդ համագործակցության շրջանակում զինկոմիսարիատը բազմից է կազմակերպել տարաբնույթ միջոցառումներ, որոնք միտված են եղել դպրոցականների շրջանում ռազմայինասիրական գաղափարների ամրապնդմանը։ Հայրենիքի զգույները խորագրով գեղանկարչական մրցույթն էլ հենց այդ նպատակին էր ծառայում, քանի որ պատանիների համար այն ևս մեկ առիթ էր ծանոթանալու հայրենիքի պատմությանը և այն արտացոլելու ըստ իրենց պատկերացումների։ Մրցույթին մասնակցում էին Մալացիա Սեբաստիա համայնքի գրեթե բոլոր դպրոցների աշակերտները, ովքեր իրենց նկարներում հիմնականում պատկերել էին հայ առաքելական եկեղեցու, Արցախյան ազատամարտի և հայրենի բնության թեմաներով դրվագներ։ Թե մասնակից դպրոցների տնօրենները, թե աշակերտները և թե նրանց ծնողները մեծապես կարևորեցին նմանաբնույթ միջոցառումների հաճախակի կազմակերպումը և նրանց դերը մատաղ սերնդի հայրենապաշտական դաստիարակման գործում։ Այսպիսի միջոցառումները, ինչ խոսք նաև կարևոր դեր ունեն հետագայում հայրենիքին նվիրված զինվորների պատրաստման գործընթացում։ Մրցույթի վերջին ցուցահանդես փուլին ներկայ են ինչպես կազմակերպիչները Շահումյանի տարածքային զինկոմ գնդապետ Ռոմիկ Մարկարյանի գլխավորությամբ, այնպես էլ անվանի մտավորականներ։ Մրցույթի ավարտին կատարվեց հաղթողների ընտրություն և մրցանակների հանձնման հանդիսավոր արարողություն։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ անհայտ կորած ազատամարտիկների հարազատների խորհրդի անդամները հունիսի 1-ին այցելել էին Արցախի Քաշաթաղի շրջանի Սոնասար գյուղ հանդիպելու տեղի դպրոցի աշակերտներին։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Քաշաթաղի շրջանի Սոնասար գյուղում հունիսի 1-ին ուրախ տրամադրություն էր թևածում։ Երեխաների միջազգային օրվա արդիվ գյուղի մանուկներին շնորհավորելու էին եկել անհայտ կորած ազատամարտիկների հարազատների խորհրդի ներկայացուցիչները։ Ողջունելով հավաքվածներին, խորհրդի նախագահ Ռիմա Արաքելյանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի անունից շնորհավորեց գյուղի բնակչությանը ինչպես տոնի, այնպես էլ համայնքի ձեռքբերումների կապակցությամբ։ Նշենք, որ համայնքում վերջին շրջանում մեծ ծավալների է հասել վերաբնակեցումը, և այսօր գյուղում բնակվում է արդեն շուրջ 45 ընտանիք։ Մեր ուշադրությունը պետք է ուղենք գյուղին, հատկապես սահմանամերձ գյուղին։ Սահմանամերձ, այսօր մենք ընտրել ենք այս գյուղերը, ծրագիր ենք ներկայացրել պաշտպանության նախարարությանը և ստացել ենք նրա հովանավորությունը։ Իսկ գյուղի ազատամարտիկ Սամսոն Կյուրեղյանի անվան դպրոցի սաներն էլ իրենց կատարումներով բարձրացրին ինչպես իրենց համագյուղացիների, այնպես էլ հյուրերի տրամադրությունը։ Նման միջոցառումները մեր ժողովրդին հույս են ներշնչում, ոգեշնչում են, որ իմանում են իրենք անտեսված չեն, ոգևորում են։ Վերջում էլ անհայտ կորած ազատամարտիկների հարազատների խորհրդի ներկայացուցիչները, թե իրենց և թե պաշտպանության նախարարի անունից կենցաղային տեխնիկա, հագուստ և զանազան նվերներ բաժանեցին գյուղի բնակիչներին։ Այսօրվա համար այսքանը, վաղակեսորին հետևեք զինուժի կիրակնորյա թողարկմանը։ Մնացեք խաղաղությամբ և միշտ նոր հանդիպում։